Այս մարդիկ կարողանում են դուրս գալ գիտակցության սահմանների սկանդելով չերևացող բոլոր պատերը և պատրելով անտեսանելի դիմակները։ Սա ամենաիրական հեռուստաշոուն է, երբ ներկայից անցյալ ու ապագա տեղափոխվելով, գործի դնելով միմիայն 6-րդ զգայարանը նրանք բացահայտում են իրենց համար անհայտ մարդուն առանց նրան տեսնելու և լսելու։ Մեզ ծանոթ իրականության մեջ փորձագետները պետք է անեն ամենաանիրականը, որպեսզի մերկացնեն ողջ ճշմարտությունը այն մարդու մասին, ով հաղորդման ընթացքում հետևելու է նրանց գաղտնի սենյակից։ Նրանք սուպերմարդիկ են, իսկ գաղտնի հյուրը հայտնի։ Նրանցից վախենում էին և խուսափում, նրանց ատում և ոչնչացնում էին, միևնույն ժամանակ հարգում և հետևում էին նրանց խորհուրդներին։ Նրանք գոյություն են ունեցել միշտ և կշարունակեն լինել, որովհետև նրանք էքստրասենսներ են։ Ողջույն, այսօր կրկին գործի ենք դնելու 6-րդ զգայարանը։ Նրանց ընտանիքում երաժշտությունը բիզնեսի պես մի բան է։ Նա մանկուց սիրել է գեղեցիկ հագնվել, իսկ այսօր արդեն իր ստեղծած մոդելներով գեղեցիկ հագցնում է մյուսներին։ Նա մարդ է, ով առանց մտածելու աստալավի ստակասի և կհեռանա։ Այսօրվա մեր գաղտնի հյուրն է երգչուհի Անահիտ Սիմոնյանը։ Ողջույն, Անահիտ։ Ողջույն։ Դուք միշտ թվացել եք փխրուն, բարի, ինչպես եք համաձայնել գալ մեզ մոտ մասնակցել մեր ծրագրին, ինչպես եք խիզախել, քանի որ մեզնից շատերն են խուսափում։ Չեմ կարծում, որ ինձ այնպիսի մի բան կասեն, որից ես շատ կնեղվեմ կամ ինչը չեմ ուզենա, որ օրինակ հանդիսատեսը իմանա, իրենք էլ իրենց հերթին ավելի կոռեկտ կգտնվեն իրենց արտահայտությունների մեջ։ Ընդունել եմ հրավերը և կարծում եմ, որ շատ ամեն ինչ լավ կանցնի։ Բրավո ձեզ խիզախության համար։ Ինձ հետաքրքիր է, ում հետ եք այսօր մեզ մոտ եկել, ովքեր են ձեր ընկերները։ Ես եկել եմ իմ մտերիմ ընկերուհիների հետ, որոնք կարելի ասել իմ ամենամտերիմ ընկերուներն են, դա Քնարիկ Նեզաքարյան և Անաստեսիան Շահնազարյան։ Ես տեղեկացնեմ, որ եթե հաղորդման ընթացքում այնուամենայնիվ բարձրացվի մի թեմա, որը ձեզ դուր չի գա, ապա դուք կարող եք դադարեցնել այն, սակայն ընդամենը մեկ անգամ։ Շատ լավ։ Այս պահին առաջարկում եմ միասին ծանոթանալ մեր փորձագետների հետ։ Անի Գրիգորյան, բայց առատես, նա իր էքստրասենսոր կարողությունները բացահայտել է դեռ մանկուց։ Անին հեշտությամբ կապվում է հանդերձյալ աշխարհի հոգիների հետ և այնտեղից վերցնում այն ինֆորմացիան, որը նրան այդ պահին անհրաժեշտ է։ Անի Մաջնունյան, հիրոմանտ, նարեկաբույժ, չկա այնպիսի մի ձեռք, որը չկարողանա կարդալ Անին։ Նրա կարծիքով մարդու ձեռքի ափը բացված գիրք է հիրոմանտի առաջ։ Գաբրիել, սև և սպիտակ մոտ, նա գուշակում է տարրոք հարտերով, իսկ հատուկ ծիսակարգի օգնությամբ կարողանում է վերադառնալ անցյալ, զգալ ներկան և եթե դրա կարիքը լինի, ապա կուղևորվի նույնիսկ ապագա։ Մարիամ Մեհրաբյան, իրավաբանական հոգեբան, հոգեբանական թեստերով, նկարներով և մատնահետքերով նա ոչ միայն կարողանում է մեկնաբանել մարդկային տեսակը, այլև բացահայտել նրան այնպիսին, ինչպիսին գաղտնի հյուրը ինքն իրեն չի ճանաչել։ Կարեն Ափոյան, պայծառատես բուսաբույժ, նա կարողանում է զրուցել ջրի հետ, կարդալ սուրճի մրուրով և զգալ մարդկային էներգիան հինավուրց գանգի օգնությամբ։ Դուք դիտում եք 6-րդ զգայարան հեռուստաշոուն, ես ազդարարում եմ առաջին փուլի սկիզբը։ Մեր փորձագետները գտնվում են առանձին խցիկներում, նրանք չեն տեսնում և չեն լսում միմյանց, որովհետև նրանց ականջակալներում հնչում է դասական երաժշտություն։ Եվ որ ամենակարևորն է, նրանք պատկերացում անգամ չունեն, թե ով կարող է լինել գաղտնի սենյակում։ Եվ այսպես 5 յուրահատուկ, արտասովոր, կարելի է ասել սուպեր ունակությունների տեր մարդիկ, ովքեր ընտրվել են մի քանի տասնյակ թեկնածուներից, փորձելու են մերկացնել ողջ ճշմարտությունը այն մարդու մասին, ով գտնվում է գաղտնի սենյակում։
Առաջին փուլի համար փորձագետները պետք է կարողանան գուշակել մեր հյուրի սեռական պատկանելությունը, արտաքին տվյալները, մազերի եւ աչքերի գույնը, հասակը, տարիքը, խալերը եւ դաջվածքները, եթե իհարկե դրանք առկա են։ Եվ այսպես առաջին փուլի համար մեր փորձագետները նախապես հյուրից խնդրել են որևէ իր կամ կկատարեն գործողություն։ Ես խնդրում եմ բոլորին դնել իրենց ականջակալները, բացի Անից։ Սկսում ենք, դավայ։ Առաջին փուլի համար, ինչպես միշտ, իմ հյուրից խնդրել եմ կոնֆետներ, որի համար շատ շնորհակալություն եմ հայտնում։ Հյուրը կին է, բարձրահասակ չեմ տեսնում նրան, մոտ մի 27-ից 29 տարեկան։ Ինչ՞ 28։ Նո, չէ, 28 չեմ էլ, 28 նոր պիտի լինեմ։ Մուկ մազեր։ Սուպեր։ Մուկ աչքերի գույն, մի քիչ դուրս այդեր և հաստ շրտունքներ։ Ճիշտ էր, նու մոտավորապես էլ է։ Կարեն Ափոյան։ Ես Կարեն Լեննականցի վրկա չէ ինքնին։ Ես գաղտնի հյուրից խնդրել էի որևէ անձնական իր, դա և դա այս թևնոցն է։ Ես արդեն ունեմ որոշակի ինֆորմացիա հյուրի մասին։ Ձեր իկական միանշանակ շատ նուրբ կանացի։ Սուպեր։ 27-ից 30 տարեկան մոտ։ Ինչ որ ասի դու, 30 տարի ես ապրել։ Հասակը 170-175։ Չէ։ Դա ладно։ Չգիտեմ, ինչ կամ ես 170։ Լայն շրթունքներով։ Ինչպես են տենում։ Այսքան։ Մարիամ Մեհրաբյան, ձեր հոգեբանական թեստերին անցնենք։ Առաջին փուլի համար գաղտնի հյուրից վերցրել ենք նրա մատնահետքերը, իրականացրել պրոյեկտիվ թեստեր՝ տուն ծառ մարդ և նրա պատկերը անցյալում, ներկայում և ապագայում։ Այս թեստերի օգնությամբ նույնիսկ կարելի ասել նրա արտաքին տվյալները անցյալում և հիմա որքան են տարբերվում։ Այսին վատ էսկիզն է ընկեր։ Արտաքնապես նա այսօր նման է տիկնիկի տիկնիկային շարժումներով, այսինքն այստեղ կարծես մանեկեն է պատկերված, կանգնած փայտե ձողի վրա, կարծում նա շատ կրում է բարձրակրունկ կոշիկներ։ Այո, արտաքին տվյալները խոշոր աչքերով, շրթունքները նկարված է շատ բարակ, բայց վրայից խոշորացված, կարծում եմ շրթունքներ նույնպես փոփոխություն է արել։ Անցյալում քիթը այլ է նկարված, այսօր այլ է մեզ ներկայանում, արտաքին տվյալները բավականին փոփոխված են։ Չէ, չեմ հերքի, քթի վիրահատություն եղել է իհարկե։ Մատնահետքերում բոլոր մատների վրա արկա է սիրամարգի աչք կոչվող սիմվոլը, որը որ նշանակում է, որ տվյալ մարդը սիրում է բջնվել։ Բջնվելը ո՞րն է։ Ահա, շարժու ձևը դանդաղ է։ Ես։ Մարմնական լարվածությունն արկա է, երբ նա խոսում է։ Լավ, լավ։ Այսքանը։ Անի Մաջնունյան։ Այս հետաքրքիր է։ Հյուրը կին արմատ է։ Այս իմ ձեռքն են նա։ Մոտավորապես 30։ 30։ Միջահասակից բարձր, հաճելի բոյ ունի։ Նայ ձեռքսնը։ Երկարավուն դեմք է։ Դեմքս երկար չէ, պրինցիպը։ Սև աչքունք, երկար մազերով ենթադրում եմ։ Կապան։ Եվ իհարկե Գաբրիել։ Գաբրիել։ Մեր գաղտնի չենակի հյուրը տրամադրեց երևույթը, ես ինձ եմ հասկանում, սա իր ձեռքով նկարած պատկեր է։ Մեր հյուրը կին է, բավականին նուրբի կազմնվածքով, բոյը միջին ասակի 1.60-1.65, ճիշտ ասում, երկար մազերով, մազերը դավայ մազերը մուկ գույնի, մուկ աչքեր, այո, ոչ ստոմատ տեսողության հետ պիտի որ խնդիր ինչ որ ունենա։ Ճիշտ ասում։ Շատ մեծ չէ, բայց ինչ որ թեթևակի։ Ճիշտ ասում։ Действительно у неё есть такой խնդիր։ Տարիքը մոտավորապես 31-32 է ասած։ Нет, 27։ Այն ֆանտոմը, որ ես հիմա տեսնում աչքիս առաջ, ինքը ավելի ջահել է երևում, 28-ից ենկում չի անցնի։ Ասում են, չէ, կինը երևում այնքան, կան երևում։ Վնեշն է 28։ Спасибо. Այսքանը։ Ես Գաբրիելի հետ էտ ուզում առանձին շփվեմ մի հատ։ Կարող ասի, չէ, ես հոգնած եմ, գնացեք ես կոմբա։ Չէ, ասի տենց անե։ Փորձագետներից յուրաքանչյուրը կազմեց հյուրի դիմանկարը յուրովին։ Այն գրեթե ճանաչելի է դառնում։
Իսկ ես ազդարարում եմ առաջին փուլն ավարտված եւ գնում եմ գախնի սենյակ զրուցելու գախնի հյուրի հետ։ Ну они, в принципе, все правду сказали. Только мне не понравился гокебан. Թեև այսօրվա գախնի հյուրը գերզգայուն փորձագետները հայտնեցին իրենց կարծիքը։ Գախնի սենյակի հյուրը կին է։ Սերը հիկական։ Նա այսօր նման է տիկնիկի։ Բավականին նուրբի կազմվածքով։ Նուրբ կանացի։ Հաստ շրթունքներ։ Լայն շրթունքներով։ Շրթունքներն նույնպես փոփոխություն է արել։ Ինչ են տենում։ Տվյալ մարդը սիրում է պճնվել։ Այսքան։ Արջևում ամենահետաքրքիրն է։ Յուրին բացահայտելու համար ինչ միջոցների կդինի Սև Մոգը։ Մեր հերոսուն սպառնում է վտանգ։ Վաո։ Նա ունի բավականի սարսափելի հակառակորդ։ Կին Էյակով։ Միգուցե դուք իմանաք, ինչի մասին եմ ես։ Ինչ հայտնաբերեցին Յուրի կյանքում։ Երկու թեստերի մեջ 11 աստիճաններ։ Նույն քանակով այստեղ է։ Ես հասկանում եմ, որ սա կամ 11 տարի առաջ էր, կամ երբ նա եղել է 11 տարեկան։ Ամուսնացած է, բայց շատ մի հետաքրքիր ամուսնության գիծ է, այն շատ թույլ է, չգիտեմ ինչու, միգուցե պատճառն այն է, որ կիմանանք նաև թե ինչից է վախենում երկչուհին եւ զգոն լինում խոհանոցում։ Փոքր տարիքում խոհանոցի հետ կապված իրեն ինչ որ արդարոց դեպք եղել է։ Ես անգամ հիմա տանը վերջոր բան եփում, անկախ նրանից երեխան կողքս է, թե չէ, ես միշտ այդ փոչը հետ եմ հրում, էլի։ Այս ամենի եւ ավելի իմասին քիչ հետո։ Առաջին փուլն ավարտված է, ինչ կասեք ձեր տպավորությունները։ Զարմացած եմ, որովհետև իսկապես որոշակի բաներ կար, որ շատ ճիշտ էին ասում, օրինակ տեսողության համար Գաբրիելը շատ ճիշտ նշեց։ Գևիթա աչքերի գույնի առումով միայն թե որ ասում են մուկ աչքերով, իմ աչքերը կարի են կոչվում, բայց այդքան մուկ չեն, էլի։ Իսկ ընդհանուր առմամբ շատ հետաքրքիր է, ես սրտատրով սպասվում հետագա փուլերին։ Բուսամ ձեր սպասումները կարդարանան երկրորդ փուլում։ Ես գիտեմ, որ նման ուժ կա և շատ հնարավոր է, որ իրենք շատ պարզ տեսնեն հետագան, ապագան ինչ կլինի։ Կան մարդիկ, ովքեր գուցե և հավատում են, գուցե և թաքուն նրանց մոտ են, բայց երբեք չեն կարող բարձրաձայնել։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Դուք եւս մնացեք մեզ հետ, որովհետեւ առջևում երկրորդ փուլն է։ Մարդն աշխարհը ճանաչում է կամ իր 5 զգայարանների միջոցով, կամ դրամաբանության շնորհիվ։ Մեր փորձագետները ստանում են ինֆորմացիա ոչ առաջին տարբերակով եւ ոչ էլ երկրորդ։ Եթերում 6-րդ զգայարան հերուստաշոուն է, ես ազդարարում եմ երկրորդ փուլի սկիզբը։ Բոլոր փորձագետներն առաջին փուլում արեցին իրենց եզրակացությունները։ Երկրորդ փուլում պատկերը բոլորովին այլ է։ Նրանք պետք է կարողանան գուշակել մեր հյուրին այնպիսին, ինչպիսին դեռ չեն տեսել շատերը։ Պետք է կարողանան մեկնաբանել մեր հյուրի անցյալը, ներկան, ինչու՞ չէ նաև ապագան։ Երկրորդ փուլի համար փորձագետները ևս խնդրել են հյուրից որևէ անձնական իր կամ կկատարեն գործողություն։ Եվ այսպես ծանոթանանք նյութերին, Մարիամ։ Երկրորդ փուլում վերլուծելու ենք գախնի հյուրի տուն ծառ մարդ անցյալը ներկան ապագան պրոյեկտիվ մեթոդիկաները։ Ինչ ահավոր եմ նկարել։ Շատ վատ եմ նկարել։ Ինչպես նաև Թեյլորի տագնապախռովության մեթոդիկան։ Գաբրիել։ Դա նոժ ունի ո՞տ։ Դե ինչ ասեմ։ Երկրորդ փուլի համար փորձեմ շփվել մի քիչ իմ ճագայիկ ընկերոջ հետ։ Ինտերեսնա։ Ճիշտ է ասի, ուրեմն Գաբրի։ Ճիշտ է չի ասի։ Ուրեմն մսած ու դառնա։ Բայց իրականում սպանում է, թե ճիշտ է ասա։ Գաբրիել, մեր հիշողություններում աղունիկի դեպքը դեռ թարմ է, խնդրում եմ այսօր առանց Արեան։ Ներկայացա։ Մսած ու դառնա ծրագրից հետո։ Слушайте, ну не надо так жестоко прям։ Անի։
քաղցնի հյուրից խնդրել էի ազնիվ մեդախ, քանի որ մեր քաղցնի հյուրը չի սիրում և չի կրում, ապա նրանից խնդրել եմ այս սրպիճը և հույսով եմ, որ այս գեղեցիկ թռչունը ինձ կպատմի մեր հյուրի անցյալի, ներկայի և ապագայի մասին։ Այսքանը տեսնենք։ Կարեն, երկրորդ փուլի համար ես ուզել եի որևէ անձնական իր և դա իր օծանելիքն է, որի բույրով ես շատ բան կզգամ, նաև կդիմել գույների օգնությամբ պարզաբանելու հյուրի անցյալը, ներկան, ապագան, թակուն կողմերը, ինչքան որ հնարավոր է։ Իդեպ, Կարեն, հուշեմ, որ օծանելիքը, որն այս պահին ձեր ձեռքում է, սեռական պատկանելություն չունի։ Հասկանալի։ Շատ սիրում եմ իր հոտը, և քանի որ և տղամարդը, և կանացի, որոշեցի։ Անի, ինչպես միշտ բանալին էր։ Հարգելի փորձագետներ, ձեր նյութերն ուսումնասիրելու համար դուք ունեք ընդամենը 2 րոպե ժամանակ։ Խնդրեմ, ժամանակը գնաց։ Մա 2 րոպե պիտի սպասենք։ Նրանք շարունակում են մերկացնել ճշմարտությունը և բացահայտել գաղտնի հյուրի անձնական գաղտնիքները բազմահազար հեռուստադիտողի առաջ, օգտագործելով ոչ միայն դրամաբանությունը և իմացությունը, գործի դնելով 6-րդ զգայարանը, ունենալով ընդամենը 2 րոպե ժամանակ, գերզգայում փորձագետները պետք է անեն ամեն հնարավորը և անհնարինը, որպեսզի հասնեն իրականությանը։ Ձեռքի տակ ունենալով անձնական իր տարրող խաղակարտեր և անհանգստացնելով նույնիսկ հոգիներին հանդերձյալ աշխարհից, պետք է պատմեն գաղտնի հյուրի բնավորության, հիվանդությունների, նախասիրությունների, վախերի, նույնիսկ խիստ անձնական արատների մասին։ Գտնվելով երկրի վրա, նրանք պետք է դուրս գան իրականության սահմաններից և թռիչք կատարելով դեպի ապագա, պետք է բարձրաձայնեն ճշմարտությունը, ինչքան էլ որ այն դաժան լինի։ Ստոպ! Ժամանակը սպառված է։ Слушайте, у вас такая ведущая хорошая. Супер. Հարգելի փորձագետներ, պիտի ասեմ, որ այս ընթացքում նույնիսկ ես չկարողացա զսպել ծիծաղս։ Շատ հետաքրքիր էր ամեն ինչ և հումորով լեցուն։ Բոլորին խնդրում եմ դնել ականջակալները, բացի Գաբրիելից։ Էլի ես։ Լավ։ Դնանք շրամիս մասին, ով կաս։ Այդ շատ հետաքրքիր է։ 2 հատ շրամ ունեմ։ Ցելիխ 2 հատ։ Մեր հերոսու հին շատ մայրիկին է։ Շնորհակալություն։ Այո։ Նույն ձևի շատ մայրիկ ամուսին ունի։ Շատ ճիշտ է։ Ինձ թվում է, որ անձնավորությունը, որ հիմա գտնվում է գաղտնի սենյակում, ունի 2 անգամից մասնագիտություն, մեկը մասնագիտորեն կապված է ձայնի և ձայնալարերի հետ, մյուսը կապված է կտորեղենի։ Սկ ինձ ճիշտ ասաց։ Ուժաս։ Բրավո։ Պրոստը ստեղ միատ չոր անհետետ հետ բանկա, համ կտորի հոտա գալի, համ կաշվե։ Դե կաշվե գործել ենք անորը։ Ճագարը ասեց։ Ա, կաշին ասա։ Որ այս պարագայում մեր հերոսուհին հայտնվել է բավականի դժվար ընտրանու առաջ, որ մեկը անի լիարժեք։ Ճիշտ ասաց։ Ճագարը ասաց, որ մեր հերոսուհին սպառնում է վտանգ։ Վաո։ Վտանգ մոգության կողմից, քանզի որ նա ունի բավականի սարսափելի հակառակորդ։ Կին էյակով, որը դեմքից կարող է և ոչ մի բան չցուցաբերի, բայց մեջքի հետևից միշտ ուզում է ինչ-որ մի որևիցե կորուստ վերադարձնի իրան, և այդ պատճառներով դիմում է տարբեր ձևի միջոցներին, կախարդներ, մոգեր և այլ և այլ, այսինքն։ Ով կարող է դա լինել։ Ну, она человек популярный, известный, то есть таких людей может быть огромное количество. Эст эн тарунери, որը ձերքի տակ ունեմ, կարող եմ ասեմ ցեզ մի բան, մի տարօրինակ բան, այն տղամարդը, որը հիմա գտնվում է իր կողքին, Հայկոյի հին պակլանիցաներն են երևի, կասես այսպես ինչ-որ անցյալի պոչիկով, այդ անցյալի պոչիկը չգիտես ինչու հետապնդում է այս զույգին։ Ինչո՞ւ է սա։ Միգուցե դուք իմանաք ինչի մասին եմ ես, կամ կհամաձայնվեք, կամ չեմ։
Ու մի նրայուծը։ Ինչ թե ամասնում ենձ։ Ու մի նրայուծը։ Խնդրեմ կենտրոնացեք նրա անձի վրա։ Ազնվորություն, որը երբեք իր ճանապարից հետ չի կանգնի։ Այո։ Նա միշտ գնում է առաջ։ Դա ճիշտ է։ Ես մտրեմ նա շտո։ Ու եթե մտքին մի բան դնում է, անպայման կհասնի։ Սենց թենենց։ 100%։ Նույնիսկ տղամարդը, որ իր կողքինը էլի իր ուզած։ Ու էլի հասած եւս մի նպատակ։ Թե ինչ ճանապարհներով։ Ուստ իստորիա բետում ու մալչը։ Ամոթ։ Սա մի մարդա, որը կերտել է ինքը իրան։ Ճիշտ է ասում։ Родители хотели действительно, чтобы она и пела, но видишь, она как бы сама решила, что она и не ушла с музыки, но тем не менее это ее не главная задача сейчас в жизни. У нее такой жесткий характер. Катанцпа. Морец был не масто, говорю, асмен бизнес-леди, а Ира Масина асфальт. Ճիշտ ասում, ի՞նչ ասում։ Այսքան է։ Իդե բրավո Գաբրիելին, այս փուլում ինքը շատ մոլոդեց, очень активен։ Ճիշտ գրի դու ճիշտ։ Այո։ Անի Մաջնոնյան, լսում ենք նաև ձեզ։ Իրանք իրար չեն տենում, հա, իրար կողք։ Ես մի պահ ունեցա տեսիլքներ, այդ տեսիլքները ես կարող եմ երկակի մեկնաբանել։ Ես անթատ տեսնում էի դեմք, դիմակ, դեմք, դիմակ, դեմք, դիմակ։ Այսինքն դեմք, բայց այդ դեմքը չկա, այնտեղ կա դիմակ։ Oh my god։ Դրա առողջական գծիվա տեսա ինչ-ինչ վիրահատություններ։ Նո։ Բացի այդ, այն սիմվոլիկ նշանները, որ ես ստացա, դա նաև նշանակում է, որ նա իր դեմքը աշխատում է ծածկել ինչ-ինչ պատճառներով։ Նրա մոտ կան լիքը ցավեր անցյալում եղել են, շատ ուժեղ ցավեր են ունեցել, հոգու ցավ նկատի ունեմ։ Այո։ Она не такая в жизни, как на улице, как в обществе. Նա առաջ եղել է շատ յուրահավատ։ Ոչ որ վստահի, վստահի եւ իրեն հիասթափություն։ Առաջ հա, հիմա չա։ Որովհետեւ գիտես ինչի՞ց է ինքը իր մոտ մարդկանց, իր մոտ մարդկանց միջև վերջի կաթիլը նվիրվում։ Այո։ Այն որ միջև վերջի կաթիլը նվիրվում ես ու ինչ որ մի բան վերջ։ Ամուսնացած է, բայց շատ մի հետաքրքիր ամուսնության գիծ է, այն շատ թույլ է, չգիտեմ ինչու։ Միգուցե պատճառն այն է, որ եղել են լիքը խոչընդոտներ այդ ամուսնության հետ կապված։ Սկզբում եղել են խոչընդոտներ, բայց հիմա շատ լավ է։ Ամուսնության գծի ներքևի մասում կա այսպիսի մի փոչ, այսինքն նրա ամուսնիակը արդեն եղել է ամուսնացած բաժանված։ Ну, об этом мы, наверное, не будем комментировать. Օրինական ամուսնացած չի եղել, բայց գրաժդանական բրակ եղել։ Այստեղ կա նշան, որ նա այստեղից չէ։ Այո, Սուրգուտից։ Это, кстати, первый человек, который сказал это։ Ընդ որում բարվոք կյանքով է ապրել։ Ինքը շատ հետաքրքիր հեքիաթային աշխարհներում է ապրում։ Նա ունի մի քանի աշխարհներ, այ ինչպես ես տեսա այդ դիմակները, նույնպես էլ իր զգացողությունները ու իր վերաբերմունքը դրսի աշխարհի մարդկանց հետ։ Верջ Գաբրիելը ավելի շատ համընկնող ու շատ ավելի ճիշտ գրիտ բաներ է ասած։ Մարիամ, լսում ենք նաև ձեզ։ Լավ է, ես աղջիկանից վախենում եմ։ Նա նորաձևության հետ կապ ունեցող անձնավորություն է, որտեղ համենայն դեպս իր ինքնանկարը մեզ ներկայացրել է մանեկենի տեսքով։ Անց, ով կարծում եմ շատ փորձում է որոշակի իր ռեսուրսների վրա աշխատելով իրեն ներկայացնել լավագույն կողմից։ Բնական, конечно, это каждый человек так։ Հոգեբանը հաճախ պրոյեկտիվ մեթոդիկաների մեջ փորձում է գտնել անձի տրավմաները եւ դեպրեսիաները։ Մեր գաղտնի հյուրը ի ուրախություն ինձ եւ իրեն դեպրեսիվ անձ չէ։ Չէ, ես դեպրեսիվ չեմ բաբշ։ Բայց նա ստացել է հարվածներ։ Այո, եղել են հարվածներ։ Թե այդ հարվածները որոնք են, փորձենք գանք այնտեղից, որ նա տուն ծառ մարդ մեթոդիկայի տեղերը փոխել է, սկզում նկարելով ծառը, ապա տունը, ապա նոր իրեն։ Այստեղ նա ստիպված է եղել ամբողջ ուժը ներդնելու հարմարվելու միջավայրին, որտեւ նրա կյանքում առկա է տեղափոխություն։ Ճիշտ է, շահը։ Երկու թեստերի մեջ 11 աստիճաններ, նույն քանակով այստեղ է։
Ես հասկանում եմ, որ սա կամ 11 տարի առաջ էր, կամ երբ նա եղել է 11 տարեկան։ Նաստ, ես… Я тоже. 2004 թվականին տեղափոխվել ենք Հայաստան։ Քանի տարեկան մեր որ Սուրգուտից եկավ։ Ուղիղ 11 տարի առաջ փաստորեն։ Տեղափոխություն մի վայրից դեպի մյուս վայր, որի մասին խոսում է նաև առանց արմատների նկարված ծառը, կարծես օդի մեջ, բայց չէ՞ որ ծառը ունեն մի արմատներ և լինում է գետնի մեջ, հողի մեջ։ Նմանատիպ ծառը մեր ընտանիքում հայրական կողմի նշանն է։ Ես կարծում եմ, որ այստեղ նա անցյալի զոնայում տեղափոխվելով շատ հաճախ ուղակի չի խոսում այս մասին։ Կակին չգեսնը։ Ծառը նկարված է բավականին լավ, բավականին տեսանելի, այսինքն նշանակալի մարդ է նրա հայրը իր կյանքում։ Բայց թե ինչու է տեղափոխել անցյալի զոնա, դա գիտի միայն ու միայն ինքը։ Ուշադրություն դարձնենք նրա կողմից նկարված տան պատկերին։ Առաջին հայացքից մեկ պատուհան, մեկ դուռ, պատուանը վարագուրված է։ Որ դեպքում ենք մենք պատուանը վարագուրում, երբ չենք ուզում, որ ներսից տեսնեն մեզ։ Այո։ Նա պարզապես փակում է իր դուռը և դա իր տարածքն է։ Իմ ընտանիքը միայն իմ։ Տանիքը, որը նա կարծես փորձել է կղմնդրե ներկայացնել, նման է կարդիոգրամայի գծերին։ Բազմաթիվ շտրիխները, որը սրտի աշխատանքի նման է, խոսում են, որ հյուրը կարիք է ունեցել պաշտպանվելու։ Եվ ի ուրախություն մեզ, նա այսօր մեզ ներկայանում է պաշտպանված ընտանիքով։ Տեսեք, երանդամ ընտանիքը նա վերցրել է սրտի մեջ։ Այո։ Այսինքն սա մի ընտանիք է, որը որ հենց իր կողմից պարուրվում է սրտաձև։ Դա իմ ընտանիքն է։ Ես այստեղ տեսնում եմ ևս մեկ ուժեղ գործոն, դա նրա ամուսինն է։ Ապագայի գծի մեջ, որտեղ 11 աստիճաններն են պատկերված։ Բայց ո՞նց եմ 11 աստիճան նկարել, ես չեմ հաշվել, գիտես չէ։ Նա ամուսնուն նկարել է աստիճաններ մոտ, այսինքն նա գիտի, որ ամուսինը կառաջնորդի և նրանք ապագայի գիծը կանցնեն միասին։ Այո։ Հյուրի անցյալից ևս մեկ կետ։ Անցյալում նկարված են վախեցած աչքեր, այսպես մեծ բացված, ինչպես երեխան կլոր աչքերով նայում է, երբ նա վախենում է, և ցավոք նկարում չկան ոտնաթաթեր, այսինքն հենց այս տարիքից նա ամուր ոտքերի վրա կանգնած չի եղել։ Որոնք են հյուրի վախերը։ Նա այս հարցում ևս եղել է անկեղծ, շատ հեշտ է նրա այդ աշխատելը։ Նա վախ ունի կենդանիներից, շներից։ У неё был случай, её укусила собака, и после этого она до сих пор не отошла от этого. Մեքենաներից, վերելակից և ինչպես ինքն է գրել parking-ից։ Ինչից parking-ից։ Ինձ միշտ թվում է, թե ինչ-որ մեկը ինձ սպասում է այնտեղ և պիտի գրակի։ Վերելակը, փակ տարածության վախը մեզ հետ գալիս է ոչ թե այն ժամանակ, երբ մենք պարտադիր վախենում ենք, այլ փակ տարածք է լինում մեր համար ներարգանդային կյանքը, երբ մենք դեռես մամայի փորիկի մեջ ենք լինում։ Այս վախը ամենախորն է, կարծում եմ, հյուրի մոտ։ Դա, դա դիստիտմենտ է։ Նա կհաղթահարի այս ամենը, որովհետև ինչպես ինքն է գրում, իր հնարավորությունները անսահմանափակ են։ Այսքանը հյուրի մասին։ Ты ж насколько интересно, я первый раз встречаю такого человека. Ես ստեմ տեսերին էլ հավատալու։ Կարեն Ափոյան։ Կարեն, փոխել եք մասնագիտությունը։ Գեղանկարչությունը իմ հիմնական մասնագիտություններից մեկն է։ Ես դիմեցի ոչ որպես մասնագետ, այլ տվյալ հյուրին ներաշխարը զգալով արտահայտել թղթի վրա։ Սա իմը չի, սա իրենն է։ Վաո։ Ես կապուտ աչքեր եմ տեսնում, չգիտեմ, որ իր գենետիկայով կա նման մի բան, որովհետև այս երկու սենց կապույտ բաց գույնի աչքեր։ Մամաս, քույրիկս, մորքունես, մի խոսքով բոլորի աչքերը կապույտ եւ կանաչ են, ինչը որ փոխանցվել է երևի թե իմ տղային։ Ես այստեղ տեսան վարդագույն ակնոցներ։ Եղել է մի պահ, որ ինքը կյանքին նայել է վարդագույն ակնոցներով, ու դա հիմնական եղել է մանկության շրջանում։ Փոքր ժամանակ տեսողության խնդիր է, որ նա իմ ակնոցները ռոզվի գույն են։ Իր հորկերպարը միշտ իր մոտ կա որպես իդեալ։ Այո։ Да, это на самом деле так. Она об этом говорила. Բայց հետաքրքիր բան կա, այստեղ այս կետերը ինձ մի քիչ մտածելու տեղիք տվեցին, ինչու էսպես։ Ինքը գնացել է գուշակի մոտ։ Ես չեմ ես։ Գնացել է գուշակի մոտ։ Շատ։ Ներքին հավատ կա դեպի միստիկա։ Բայց
գաղտնի է արված, որ ոչ ոք չի մանա, որովհետև ինքը ունեցել է խնդիր, այստեղ ես խնդիր եմ տեսնում հասարակության հետ կապված, որտեղ մեկ անգամ չար մարդիկ կան ու երբ որ այդ ինֆորմացիան ասում են, были моменты в жизни. Անընդհատ իրեն փորձել են ճնշել ու ինքը հակամարտության մեջ է մտել, բայց իր կողքը տեսնում եմ տղամարդ, հավանաբար ամուսինն է, որ իրեն շատ հարցերում երեխայիպես դաստիարակում է, ասում է, այս էսպես պետք է արվի։ Ճիշտ է ասում։ Ինքը լսում, սիրով ընդունում է, որովհետև կյանքի փորձ, որպես այդպիսին ինքը բուն կյանքի մեջ չի մտել։ Այո։ Արև, ջերմությունը շատ, որովհետև ես զգացի, որ մանուկ հասակում ինքը արևի կարոտ լինի, կարոտ զգացած լինի մի տեսակ ջերմության կարիք։ Ես Սառը երկրում եմ մեծացել, դրա համար շատ սիրում եմ արևը, իրականում անգամ ամռանը ես տաք վերմակով եմ գնում։ Ու նաև, չգիտեմ, թալիսմանի ինքը պետք է ունենա, չգիտեմ, ինչ տեսքով կլինի, կարող խաչի տեսքով լինի, որտեղ ես խաչ եկավ այստեղ։ Ինքը ասում շատ է հավատում, շատ սիրում է եկեղեցի գնալ։ Միշտ իմ հետ է խաչը, միշտ իմ հետ։ Բայց հետաքրքիր մի բան տեսա, այս կերպարի մեջ սպի եմ տեսնում։ Ունի օկուս, շրամ, ատտվով, որ օկուսիլա սոբակը ու դեստը։ Հավանաբար հորոբայինի շրջանում աչ կողմում են ցույց տալիս։ Սպին թևիսով։ Նաև, չգիտեմ, մարմնի վրա ոնց որ զարդեր, ինչ-որ նման բան եմ զգում, դաջվածքների տեսքով կարող լինի։ Ունամ ոչ դաջվածք, ոչ պիրսի։ Մայրական բնազդի իր մոտ լավ է զարգացած։ Բայց երեխայիս համար չասեցին։ Շատ է սիրում երեխաներ, ինքը աղջիկ պետք է ունենա, այս էստեղ աղջիկ եմ տեսնում։ Ապագա։ Нет. Анаի твёрдо стоит, что вы у неё был один ребёнок, и которому она ни в чём не откажет, хотя мы постоянно ей советуем, что она должна быть девочкой. Да, Арман. Да. Բայց ինքը պիտի աղջիկ ունենա։ Это 100%. Կարո՞ղ ծրագրի մեջ չկա իրենց որոշումը, բայց գալու է, ինքը շուտ է գալու, ավելի քան իրենք նախատեսել են։ Չէ, չէ։ Չէ, չունենք։ Չենք ուզում դեռևս։ Այդքան։ Եվ վերջապես Գրիգորյան Անի։ Ինչ վախենալ բա։ Հյուրը փոքր ժամանակից ի վեր իր տանեցիների, ծնողների կողմից շատ սիրված, լավ երեխա է։ Այո։ Նաև հյուրին տեսնում եմ մի հատ շատ հետաքրքիր միջավայրում փոքր ժամանակ, շատ մարդիկ, խարույկ վառված, լիքը ծառներ ու ոնց որ ինքը մի հատ պատուհանից միշտ նայում է դեպի այդ խարույկը, ու նաև այդ ծառներից հետո ես իրան տեսնում եմ երկար ճանապարհ, որ գտնվել է այդ երկար ճանապարհում, ու ինձ մի հատ հարց է շատ տանջում, խնդրում եմ փոխանցեք հյուրին, փոքր տարիքում խոհանոցի հետ կապված իրեն ինչ որ արդարոց դեպք եղել է։ Я лично об этом не знаю, ты знаешь что-то? Մեզ հետ չէ, բայց մեր ծանոթներից մեկի սորոգտում տանձ դեպք էր եղել, չեմ հիշում իրենց հարևանի ու աղջիկներ թե ինչ վառվել էր, որովհետև այդ երեխան հենց պատահական անցել էր եւ ճաշը շուր էր տվել, սկավառոտկա է եղել էլի փոչով, շուր էր տվել իր վրա, այդ իր մոտ շատ լավ տպավորվել է, հիշում որ ինձ էլ ասաց խնդրում եմ այդ միշտ ուրախալի դեր։ Ես անգամ հիմա տանը ինչ որ բան եփում, անկախ նրանից երեխան կողքս է թե չի, ես միշտ այդ փոչը հետ եմ հրում, էլի նրա ծանոթներից, ծանոթ ընտանիքներից մեկի հետ է եղել խոհանոցում։ Պաստորեն։ Ես տեսնում եմ նենց խոհանոցի հետ կապված դեպք, որ հյուրին ոնց որ սենց սարսափ թողած լինի։ Ես ուղղակի արդեն շատ այդ հետո անցալնա, մի քիչ խավար եմ տեսնում ու ինձ թվում է, որ այդ դեպքը իրա վրա շատ ծանր է ազդել։ Դա այո, ես վախենում եմ այդ դեպքը հիշելով, միշտ զգուշավոր եմ։ Իմ իդեալից լավ կլինի, որ բոլորը լսեն ու ազդի, որտեղ ես արդեն ինքս միշտ վախենում եմ ու շատ իրեմ։ Շատ փափուկ սիրտ ունի, ինքը կարող է ցանկացած անձնավորության, ցանկացած մարդու շատ նվիրվել։ Ճիշտ է, ես նվիրվող եմ։ Նայեցի язык с любым человеком։ Ինքը երբեք ընկածին չի տրորում, ընկածի վրայով չի անցնում, կարող է նույնիսկ այդ ընկածին ինքը բարձրացնի, սովածին, այսպես կոբիտ ձևով ասեմ, սովածին կերագրի ու երբեք իրեն բարձր չթասի որևիցե մեկից։ Շակավացին։ Սակայն չգիտեմ ինչի իմ հյուրի շուրջ լիքը փամփասանքներ, անվայել խոսակցություններ, անպարկեշտ արարքներ, որ բնավ էս աղջիկան չի վերաբերվում։ Շատ բամբասանքներ կան, ես ուշադրություն չեմ դարձնում կյանքում։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ, թե մարդկանց նախանձը
չարությունը, ինչի է հանդեպ այս աղջիկան այսքան շատ, նաև իրանց ազգի մեջ կա այնպիսի հիվանդություն, որ ինքը ոնց որ ժառանգաբար եկած լինի, ու հաճախ հյուրը վախենում է, որ կարող է օրերից մի օր ինքն էլ հիվանդանա այդ հիվանդությամբ։ Կարող է, բայց ես չեմ տեսնում, որ ինքը պետք է տենց վատ հիվանդություն ժառանգի։ Որոշակի խնդիրներ, այո, կարող է լինի, բայց ոչ վատ հիվանդություն։ Ես սկսում եմ հավատալ էքստրասենսներին։ Я в это верила всегда։ Նաև ինքը ունի քույրիկ, ես քույրիկ եմ տեսնում։ Որ ինքը շատ կապված է քույրիկի հետ։ Այո։ Հյուրը ամուսնացած է, ունի 1 երեխա, ես այդպես եմ տեսնում։ Բայց ոնց որ իր ամուսնությունը, ես կարամ ասեմ, կայուն ու ամուր ամուսնություն չեմ տեսնում։ Որովհետև ոչ թե ինքն է ամուսնուն դավաճանում, կամ ամուսին է իրեն, այլ ուղղակի մի հատ կեղտոտ խոսակցություններ, որ անընդհատ մարդկանց չարությունը, նախանձը չի թողնում, որ այս ընտանիքը երջանիկ լինի։ Մոլոդես։ Նաև կարամ ասեմ, որ ամուսնու ծնողները չափից շատ իրեն հավանել են, չափից շատ։ Չգիտեմ։ Որը չէի կարող ասել ամուսնու, նախքին չեմ կարում ասեմ, այս սիրած կինա, սիրու կարգավիճակ է, բայց ոնց որ ամուսինը նախքինում մի հատ աղջիկա հետ ամուսնական կապի մեջ եղել, ոչ զաքս, բայց այնպես, որ մարդ ու կնոջ նման իրան կապրել են։ Մոլոդես, мне очень понравилось։ Ես կարայի ասել նաև, որ հյուրը ավելի լավ ամուսին կարարես կյանքում ընտրել։ Нет, լավն է ամուսինը։ Բայց ամուսնուն թողնում եմ մի կողմ, որովհետև ուզում եմ ավելի շատ բնութագրեմ իմ հյուրին։ Իր մարդ տեսակին ես շատ հավանեցի։ Ուղղակի ուզում եմ իրան մի խորհուրդ տամ, որ այդքան շատ պետք չի մարդկանց նվիրել։ Այդքան նվիրվածություն, որովհետև իրան ոչ մեկ չի սիրում շրջապատում, ձև են թափում, թե իբր իրան սիրում են։ Ուղղակի շողոքորտություն են անում, հա՞։ Ջան, սիրուն ջան, դու լավն ես, բայց այդ զուտ ձևական բնույթ ա կրում։ Եվ շոկե։ Հյուրը ունենալու է 2 տղա եւ մի աղջիկ։ Աղջիկը լինելու է 3-րդ երեխան։ Եվ շոկես նիո։ Она шикарная. Эскана. Браво, молодец. Да, молодец. Молодец, շատ լավն էր. Իսկականից շատ շատ ավելի շատ ճիշտ բան ասել։ Единственное, мне участник не то, что не понравился, мало информации дал. Это Ани, которая держала скина. Да, ключевой машины. Она в зеркале. Что-то у неё не открылось, наверное. Երկրորդ փուլը եւս ավարտված է։ Ես գնում եմ գախնի սենյակ զրուցելու գախնի հյուրի հետ։ Շատ ճիշտ իրենք զգացել եմ։ Ես ասում եմ բոլոր կա այսօր այդ ոչ մեկ այնտեղ շատ կտրուկ ու բացասական ոչ մի բան չասած։ Այս ժամանակահատվածում փորձագետներն ուսումնասիրում էին Անահիտ Սիմոնյանի կյանքը։ Գործի դնելով գերզգայուն ունակությունները, նրանք սողոսկեցին անցյալ։ Նրա մոտ կան լիքը ցավեր անցյալում եղել են, շատ ուժեղ ցավեր են ունեցել, հոգու ցավ նկատի ունեմ։ Ապրեցին ներկայով։ Սա մի մարդ է, որը կերտել է ինքը իրան։ Ճիշտ ասում։ Բարձ բուն իմաստով, որ ասում են բիզնես լեդի, այ իր մասին ասված։ Ճիշտ ասում, ճիշտ։ Եվ տեղափոխվեցին ապագա։ Ինքը աղջիկ պետք է ունենա, ես էստեղ աղջիկ եմ տեսնա։ Ետ, բայց ինքը պիտի աղջիկ ունի։ Էդը 100%-ով։ Չէ, չեմ ուզում։ Արջևում ամենապատասխանատու եւ եզրափակիչ փուլն է։ Փորձագետները պետք է 10 լուսանկարից ընտրեն այն մարդու լուսանկարը, ում փորձում էին բացահայտել ողջ հաղորդման ընթացքում։ Երկրորդ փուլն ավարտված է, Անահիտ, ձեր տպավորությունները այս անգամ։ Շոկային են իհարկե, որովհետև իսկապես շատ շատ ճիշտ բաներ լսեցի։ Ամուսնության հետ կապված կարող եմ ասել, որ մեր ամուսնությունը շատ ամուր է եւ չգիտեմ ինչու է իրենց մոտ այդպիսի տպավորություն, երևի թե որ մենք երկուսս, ես երկչուհի, Հայկոն երկիչ, շատ-շատերի մոտ նախանձ առաջացրել կամ իր երկրպագուհիների կամ իմ երկրպագուների, երևի թե դրա համար են իրենք այդպես ասում, որ կողմնակի մարդկանց վլիանյան շատ կա, որ կարողանում ենք ինչ-որ խոչընդոտ ունենանք ընտանիքում։ Ի դեպ նշվեց կին, ով ձեզ խոչընդոտում է, փորձում է բաժանել եւ այլն եւ։ Գիտեմ։ Դե ինչ, արջևում 3-րդ եզրափակիչ փուլն է, որտեղ տեսնենք կհաջողվի փորձագետներին բարձրացնել հենց ձեր լուսանկարը։
Տեսնենք։ Տեսնենք երրորդ փուլ, եզրափակիչ ու կարևոր։ Շարունակվում է ամենաանհավանական հերոստաշոուն, անսովոր մարդկանց մասնակցությամբ ես ազդարարում եմ երրորդ փուլի սկիզբը։ Բլին, հետա կրկեր էր եմ այդ։ Հետա կրկեր էր եմ։ Այս փուլում, ինչպես գիտեք, դուք եվս անելիք ունեք, ձեր արջև դրված են ծրարներ, որտեղ կան 10 լուսանկարներ։ Ընտրեք և բնականաբար ցույց տվեք մեզ այն մարդու լուսանկարը, ում փորձել է գուշակել ողջ հաղորդման ընթացքում։ Այդ ամենի համար ես ձեզ տալիս եմ ընդամենը 1 րոպե ժամանակ, ժամանակը գնաց։ Ժամանակը սպառված է։ Անի Մաջնունյան, խնդրում եմ ձեր ընտրությունը։ Իմ ընտրած նկարը շատ համապատասխանում էր այն դիմակներին, որ ես տեսա։ Հասկացա, որ նրա դեմքը վիրահատված է։ Անահիտ Սիմոնյան։ Մի քանի այդպիսի տարբերակներ կային, ինչու հենց նա։ Զգացողությունն է ինձ մոտ ուղղակի խոսում։ Բրավո։ Կարեն, էներգիան տարավ դեպի Անուշիկ Ալավերդիան։ Ուժը։ Нет։ Անի, ձեզ ուր տարավ էներգիա։ Թվում է Անին արդեն գիտի։ Ես իմ ընտրությունը կայացրել եմ երգչուհի Անահիտ Սիմոնյանի վրա։ Նայեք Թավի։ Ես համոզված էի, որ ինքը շատ ավելի վաղուց էր կռա։ Արդեն գիտեր։ Գաբրիել։ Слушай, я не могу. Мне сейчас только я успокоилась. Աստ են էներգետիկ դաշտի, որը ես զգում եմ մինչև հիմա, իմ ընտրությունը կանգնեցրել եմ Անուշիկ Ալավերդյանի վրա։ Եվ իհարկե Մարիամ։ Вот сейчас мне именно будет интересно, как поступить психолог вот в этой ситуации. Ես հիշում եմ այս երգչուհուն, երբ նա դեռ չուներ երանդամ ընտանիք։ Եվ չուներ այն կեցվածքը, որ ունի այսօր։ Նա շատ անկեղծ էր աշխատել թղթի հետ, Անահիտ Սիմոնյան։ Հետո առանձին կարամ չէ շպվում նաց հետև իրանց հետ։ Սուպեր մելոդիես, я не ожидала такого результата։ Ընտրությունը կատարված է, ես կարծում եմ հանդիպումն անխուսափելի է, ուստի խնդրում եմ գաղտնի հյուրին լքել գաղտնի սենյակը և գալ մեզ մոտ։ Սիրով ուզում եմ հրավիրել տաղավար մեր այսօրվա արդեն ոչ գաղտնի հյուրին։ Հարևցես։ Անահիտ Սիմոնյան, ահա և մեր գաղտնի հյուրը։ Նա Անահիտ շոկ է։ Եթե ցանկություն ունեք հարգելի փորձագետներ արտահայտվելու, ձեր կարծիքը ասելու, ապա խնդրեմ։ 11 թիվը ես անհամբեր ուզում եի այդ հարցը։ Այնքան ճիշտ եք դուք գտել, նախ ես ասեմ, որ չեմ նկատել, որ 11-ից եմ արել, հատուկ չեմ արել։ Ես միշտ հաշվում եմ։ Հատուկ չեմ արել իսկապես, և 11 տարի առաջ այնպես ստացվեց, որ մենք տեղափոխվեցինք Հայաստան ապրելու հենց 2004 թվականին։ Ենթագիտակցություն։ Գաբրիել։ Մեն ես դաբավիտ նիչո։ Որովհետև սխալվել եք։ Ես։ Միգուցե սխալվել եմ նկարի մեջ, բայց մնացածի մեջ դժվար է։ И он не расстроен, я хочу сказать. Он мне очень импонирует. Чисто, на кали интрусян меч. Говорит, это схалвеси, бать. Болуру сэль аскарменк, вор. А воч мек сэль аст ваш чей. У амен вецерц гайран, ун ира самман нере. Айсанкам, айскана. Дук инч касек, мес херустати тогин, айсорва ханди пумицето. Հավատում եմ, որ մարդիկ իսկապես, բոլոր այս մարդիկ ունեն շատ մեծ ուժ, իրականում ասեցիք
90%-ը ճիշտ էր, ինչ որ ասեցիք, ընթացքում մեր կյանքից, եւ ընդհանուր հետեւում եմ հաղորդմանը եւ բոլորիդ ուղղակի բրավո, որովհետեւ իսկապես շատ մեծ աշխատանք եք տանում եւ շատ հետաքրքիր։ Գլխավոր բրավոն քեզ, Անահիտ, շնորհակալ ենք ներկայացնելուց։ Այո, ցանկացած մարդու իվերուս տրված է 6-րդ գայարանը։ Եթե դուք չեք կարողանում այն ճիշտ օգտագործել, ապա չի նշանակում, որ այն բացակայում է ձեզ մոտ։ 6-րդ գայարանը կրկին գործի կդնենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։ Ահա, հա, վերջ, վերջ ավարտված է։ Կարող եք գնալ, ձեզ մոտ յուր ուղեցան, թե՞։ Գսի